Պարոն Հովանեսյան, ես հիշում եմ անցած տարի դուք երբ ժամանեցիք Սարդարապատ, ձեզ այն ներքևի հատվածից թույլ չտվեցին բարձանալ, որովհետև Նիկոլ Փաշինյանն էր ժամանում, դուք ստիպված եղաք ծաղիկները փողոցի վրա դնել եւ ձեր հարգանքի դուք լավ հիշողություն ունեք։ Մատուցել այսօր տեսնում ենք հնարավորություն է ընձեռվել եւ ձեզ եւ քաղաքացիներին լինել Սարդարապատում, որովհետև Նիկոլ Փաշինյանը որոշել է այսօր չգալ Սարդարապատ։ Ես գրեթե ամեն տարի այս ժամին գալիս եմ Սարդարապատ, իշխանությունները գալիս գնում եմ, բայց ես որպես շարքային քաղաքացի գալիս եմ հարգանքի դուրքը մատուցելու։ Դա առաջին հանրապետության դոնն է, 106-րդը, և դրա հիմքը եղավ Սարդարապատը, Բաշաբարանը, Ղարաքելիսեն, բայց անավարտ մնաց իմ կարծիքով այդ հաղթանակը, այդ ինքնապաշտպանությունը, որտեղ մի դար անց մենք պետականության, մեր քաղաքագրթության, մեր հայրենիքը պահելու, գործնելու այդ երկընտրանքի նախաշեմին ենք։ Եվ փոփոխություն պետք է, և այս սրբազան պայքարը, որ ասում է, սա սերունդների պայքար է, սա մի օրվա, մի հոգու և անգամ մի սերունդի խնդիրը չէ։ Եվ այսօր սրբազանը եղել է որպես սուրանթակ, և կարևոր է, որ այդ սուրանթակը, այդ ղեկավարը, նաև համերաշխության մեջ լինի, հարթակի հավաքական պատասխանատվություն գրող այդ թիմի և նաև ժողովրդի հետ։ Այդ երանգյունը պիտի գործի, եթե աստղը եղավ առանց համաստեղության, և կամ համաստեղություն առանց իր աստղերի, մենք պիտի լինենք և մնանք մեր պատմական դեղաբդույտի մեջ, ինչպես եղել ենք 30 քանի տարի, ինչպես եղել ենք հատկապես վերջի 6 տարիները, որտեղ մեծ վերել կաբրետ ժողովուրդը ունեցավ իր բահը, իր պատմական հաջողությունը, և դեսանք, թե դրանից հետո ինչ դրժումներ եղան, ինչ շեղումներ, և մենք գրեթե վերադարձանք իր շրջանը սյուր։ Դրամ, այո, խնդրեմ։ Պարոն Հովանեսյան, դուք համաձայն եք, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հրաժարական տա և վարչապետ լինի Բաքրաց սրբազանը։ Ես կարծում եմ, նախ լիքը աշխատանք պիտի արվի, որ հասնենք այդ գետին, և որ հասնենք այդ տեղին, և Բաքրաց սրբազանը ինքը ասի, որ ես չէ, այն ժամանակ, որ հասնենք արդեն այդ օրինական, իրավական, սամանադրական բահին, իհարկե ինքը այսպես անցման շրջանի հանրային վստահություն վայլող խորհրդի ղեկավարության ղեկավար կարող է լինել, բայց մինչ այդ լիքը պայքար գա անելու, թե իրավական դաշտում, թե քաղաքական, որ սա դառնա իրապես համաժողովրդական, կարող է մեր դների մեջ, մեր աշխատավայրերում ամեն մեծամասնությունը մտածում է նույն ուղղությամբ, բայց համաժողովրդականությունը անհրաժեշտ է։ Դրա համար ինքը կարող է լինել տեխնաձու, իհարկե, և դա ոնց որ ժողովրդի մեծ մասի պահանջն է, բայց ես կարծում եմ, որ այնպես չէ, որ ի վերուս նախախնամված է։ Ես կուզենայի, որպես նախախնամության հավատացյալ, ասել, որ մենք գիտենք պիտի հասնենք, պիտի դեռ աշխատենք, պիտի բոլոր հատվածները մեր հասարակության, մեր քաղաքական, քաղաքացիական դաշտի իմի գանք, և իմ կարծիքով, որ որպեսի մենք դուրս գանք 6 տարի առաջվա դեղաբդույտից, այնպես պիտի լինի, որ առաջնորդը մնա իր բարձության վրա, ինքը չմտնի այլոց լեզվաբաշարի, բարաբաշարի մեջ, և մենք հասկանանք, որ ամենակարևոր, որ մենք չենք ունեցել անցյալ 30 և հատկապես 6 տարիների ընթացքում հավաքական պատասխանատվության այդ մեխանիզմն է, այդ մեթոդապանությունն է, անհատը իր դեղին, բայց այդ հավաքական պատասխանատվությունը պիտի երևա շատ շուտ, թե ոչ այդ դեղաբդույտը կմնա։ Այդ հավատքով եկել ենք այդ քաղաքացիական մասնակցությամբ, որ ամփոխչացնենք այդ հաղթանակը, որը պատկանում էր մեր ժողովրդին 106 տարի առաջ։